Նախորդ ամիս Թարնյուզը հայտնեց, որ Արա Մարտիրոսյանը նոր սիրելի ունի, ում անունը Ալա է։ Երիտասարդ Ալան մասնագիտության բժշկուհի է, ատամնաբուժ։ Ալան Մոսկվայից է։ Այս պահին նաև Արան միասին Երևանում են, սակայն ընդամենը վերջերս նրանք երկուսով Մոսկվայում էին։ Այս անգամ Սթարնյուզը զույգի մասին նորությամբ է եկել։ Արան և Ալան պատրաստվում են օրինականացնել իրենց հարաբերությունները։ Զույգը հստակ որոշել է օրը, սակայն այն չի լինելու մեծ խնջույքի տեսքով։ Պարզապես միասին ապրող զույգը որոշել է պաշտոնապես դառնալ այր ու կին։ Առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։